Հովհաննիսյան, մենք հիմնականում on-line համացանցով հետևում ենք, թե ինչ է կատարվում Արցախում, ինչպիսի վիճակում են այնտեղ մնացած մեր մշակութային ժառանգությունը, ինչ տեղեկություն ունեք, ինչքան է այնտեղ մնացած հայկական հուշարձանների, ավերված հուշարձանների քանակը եւ ձեր կարծիքով ինչ կարելի է անել նյութական ժառանգության պահպանման ուղղությամբ։ Քանի որ մենք չենք կարողանում մշտադիտարկում անցկացնել, իսկ հստակ մշտադիտարկում կարող են անցկացնել միայն միջազգային այն կառույցները, ՅՈՒՆԵՍԿՕ-ն, նրա աֆիլացված կառույցները, որոնք կոչված են հակամարտության գոտիներում պահպանելու մշակութային ժառանգությունը, քանի որ ինչպես գիտեք, այդ միջազգային կազմակերպությունները լուր են, իսկ մեր միակ գործիքը այսօր արբայնակային այդ ուրեմն լուսանկարներն են կամ սոցիալական տարբեր ցանցերում սփռտնված այն լուսանկարներն ու տեսահոլովակներն են, ապա մենք տեսնում ենք, որ գրեթե ամեն օր տեղի է ունենում Արցախի ոչ միայն մշակութային ժառանգության, այլ նաև պատմական լանդշաֆտի ոչնչացում։ Այսինքն ամբողջապես գյուղեր են ավերվում, օրինակ մենք գիտեինք, որ ավերվել է օրինակ ասենք Շուշիի շրջանի Լիսագոր գյուղը, բայց այսօր արդեն Լիսագոր գյուղի տեղը նույնիսկ մի տունել չեն պահել, այդտեղը ինչ-որ բազա են կառուցել։ Ուզում եմ ասել, որ նույնը այսօր արդեն իսկ սոցիալական ցանցերում երևում է, թե ինչպես են քանդում Ստեփանակերտի Ալեք Մանուկյան թաղամասը։ Մի խոսքով, այսինքն ամեն օր եւ դրա համար շատ դժվար է այսօր մշտադիտարկում իրականացնել եւ գոնե նույնիսկ մոտավոր թիվը ասել, որ այսքանը դեռ կա, այսքանը պահպանում է եւ քանի գնում, քանի այդ տեմպերը շատ ավելի են ուրեմն ակտիվանում, որտեվ Ադրբեջանը իրականացնելով ցեղասպանություն հայ ժողովրդի նկատմամբ էթնիկ զտման ձևով այսօր իրականացնում է մշակութային էթնոցիդ ցեղասպանություն, որը ցեղասպանության հաջորդ հանգրվանն է եւ նաեւ դրա հետ մեկտեղ պատմական լանդշաֆտի ոչնչացում, որի հիմնական նպատակը մեր ինքնության եւ մեր արմատների ոչնչացումն է Արցախում։ Իսկ միջազգային հանրությունը այդ թվում նաեւ զավեշտ եւ թշվառություն է, որ այսօր ունենք անկախ պետականություն, ունենք պետություն եւ այդ պետությունը ընդհանրապես այդ պետությանը ինչպես եւ մյուս հարցերը չի հետաքրքրում Արցախի մշակութային ժառանգության իրավիճակը եւ այդ դուք լրագրողները այստեղ գործ ունեք ունենալու որպես 4-րդ իշխանության ներկայացուցիչներ կարող եք հարցադիմումներով անընդհատ դիմել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությանը կամ պետական լիազոր մարմիններին, որոնք կոչված են ամբողջ աշխարհում պահպանել հայկական մշակութային ժառանգությունը։ Կա ՅՈՒՆԵՍԿՕ-ի բաժին, օրինակ ինչով է զբաղվում այդ ՅՈՒՆԵՍԿՕ-ի բաժինը, ինչ քաղաքականություն է, ինչ ընդհանրապես գործունեություն է ծավալում այդ հեղինակավոր միջազգային կառույցում։ Մի խոսքով հարցերը այնքան շատ են, որ ուղղված է թե միջազգային հանրությանը, թե Հայաստանի Հանրապետությանը, որտեղ Ադրբեջանը կատարում է այն ինքը ինչ որ կատարել է իր ստեղծման օրվանից 1918 թվականից, այն է հայոց արևելից կողմանկում, այն է Արցախում ու Տիկում, ինչպես նաև Նախիջևանում հայկական հետքի ոչնչացումն է։ Եվ այդ քաղաքականությունը ինքը հստակ պլանավորված առաջ է ընտանում, իսկ ինչ ենք անում մենք։ Հարցը այստեղ է։ Հարցը այստեղ է, ինչպես եւ բոլոր հարցերում հիմա հիմնականում խոսում են քաղաքական, տնտեսական, բայց քանի որ մեր դեմ վարվում է հիբրիդային պատերազմ, իսկ այդ հիբրիդային պատերազմը դեռ չի ավարտվել, բնականաբար այդ հիբրիդային պատերազմի մի ուրեմն ուղղություններից մեկը հենց մշակույթն է եւ Արցախի մշակութային ժառանգության ոչնչացումը հենց այդ ուրեմն հիբրիդային պատերազմի դրվագներից մեկն է։ ԱՄՆ-ի կորոնական հարցերով հանձնաժողովը կոչ է արել ՄԱԿ-ի դիտորդներ ուղարկել Լեռնային Ղարաբաղ, այդպիսի կոչեր նաև այլ տեղերից են հնչել։ Դուք ինչքանով եք հավանական համարում այդ դիտորդական հենց մշակութային ժառանգության դիտարկման առումով այդ նախաձեռնությունների կատարածում ինչքանով հավանական համարում։ Անկեղծ ասած այդպիսի կոչեր հնչում են դեռևս 2020 թվականի դեկտեմբերից, երբ որ դեռ Արցախի մի մասը կար, Արցախի հանրապետությունը եւ մենք այնտեղ ապրում էինք, այդ կոչերը դեռևս 2020 թվականի դեկտեմբերից հնչում են եւ մինչեւ այսօր բացի այդ հայտարարություններից ինչ որ որոշումներից որևէ գործնական քայլ չի կատարվել։ Այդ իսկ պատճառով էլ ես անկեղծ ասած մի քիչ թերահավատ եմ, որովհետև գլխավոր մեր իրավունքների պաշտպանը Հայաստանի Հանրապետությունը դեռ չի կանգնում մեր միջազգային մեր մշակութային ժառանգությանը։
Վերջինս Շվեյցարիայի խորհրդարանն էր բանաձև ընդունել երկխոսության հարթակ ստեղծելու առումով։ Դուք ինչքանով եք դա արդյունավետ ու հավանական համարում, նաև այն առումով, որ երրորդ երկրներ են այսպես որպես միջնորդ հանդիսանում այդպիսի նախաձեռնությունների համար։ Այդպիսի նախաձեռնություններն ու այդպիսի կոչերը, հայտարարությունները, սա միայն խոսում է միայն մի դրական կողմ ունի, որ Արցախը հարցը չի մոռացվել, ինչքան էլ Ադրբեջանը, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ցանկանում են հարցը մոռացության տրվի, բայց այդ հարցը չի մոռացվել եւ միջազգային հանրությունը շատ լավ հասկանում է, որ այդ հարցը այսպես ուրեմն մոռացության տալը հղի է այլ հետևանքներով եւ այդ իսկ պատճառով էլ անընդհատ այսպես վառ է պահում, բայց անկեղծ ասած ես նորից թերահավատեմ, որ մոտ ապագայում ինչ որ գործնական քայլեր կձեռնարկվեն, որովհետև այս իրավիճակը տեսնելով ես չնայած կա այսպեսի շատ հայտնի ասացված երբեք մի ասա երբեք, բայց ամենայն դեպս իմ սուբյեկտիվ կարծիքն է սա, տեսանելի ապագայում ամենայն դեպս ես չեմ տեսնում, որ ինչ-որ գործնական քայլեր կիրականացվեն, իսկ որ պետք է անընդհատ խոսել, պետք է անընդհատ ամեն ինչ անել, որպեսզի այդ խոսույթը դառնա նաև գործնական քայլեր, սա միանշանակ մեր բոլորիս ամենօրյա աշխատանքը պետք է դառնա։